Star News-ը առանձնացրել և ներկայացնում է շոու բիզնեսի անորվա ամենահետաքրքիր և ուշագրավ իրադարձությունները բոլոր մանրամասներով։ Վերջին շրջանում երգչուհի Սիրուշոն հաճախ է սոցիալական իր էջերում ընտանեկան հրապարակումներ անում ամուսնու Լևոն Քոչարյանի և երեխաների մասնակցությամբ։ Օրեր առաջ երգչուհին հրապարակել էր ավագ որդու Ռոբերտի և Զաբելի առանձնազրույցը։ Այս անգամ էլ երգչուհին ցույց է տվել, թե ինչպես է դստեր Զաբելի հետ գնում աշխատանքի։ Երգչուհին նաև կատակել է նշելով, որ մտածում է դստերն աշխատանքի ընդունելու մասին։ Սոցիալական իր էջերում ակտիվություն է ցուցաբերում նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակվող երգիչ Տիգրան Ասատրյանը։ Նա հաճախ է հրապարակումներ անում դրանց կից կատարելով եռալեզու գրառումներ։ Այս անգամ Տիգրանը հրապարակել է իր դստեր աղջիկների լուսանկարը։ Երիտասարդ պապիկը բավական մեծ թորնիկներ ունի։ Լուիզա Ղամբարյանն էլ հաճախ է Instagram-յան իր էջում կիսվում իր օրվա լուքերով։ Բանն այն է, որ դերասանուհին բացի թատրոնում աշխատելուց վարում է նաև այս կամ այն հանդիսությունները և դրանց ներկայանում է ամեն անգամ յուրօրինակ կերպարով, այս անգամ ևս բացառություն չի եղել։ Երգիչ Սարոթ Հովմասյանն էլ մեկնել է Ամերիկայի Միացյալ Նահանգներ ու այնտեղ հանդիպել երգիչ Մարտին Մկրտչյանին։ Նրանք միասին համատեղ բավականին զվարճալի հրապարակումներ են արել։ Տեսեք ով ա եկել լոս, Մարտինը Մկրտչյան, բարով ես եկել, ախպեր ջան։ Մերսի ծառայությանը, մերսի ծառայությանը։ Ոս ենք շում ավտոս։ Եկել ա լոս, եկա հետևից, նայեք, են առաջվա Մարտինը չէ, նիհար, սիրուն, մինուս 18 կիլո։ Մի քիչ հեռու ես պահում, որ նիհար հելնես, ավել, գիտեմ, բայց մի քիչ հեռու պահի, մի հատ այնտեղ բան արա, տենց կնոպկա կա սեղմի, այդի սեղմի մի քիչ հեռու կգնաս, ավելի փողոցի կողմից կլնես։ Եղավ, հլը նկարի նայեմ, ահա, խփի, խփի, հլը թեք ես կոմ։ Միավ ապրատա։ Այդ տես ինչ սիրուն ես։ Ողջույն բարի լույս ընկերներ, ինչպես գիտեք Ամերիկայում այսօր մեծ շուքով նշում են այս տոնը, Happy Thanksgiving, բոլոր ընկերներիս, հարազատներիս, գիտեմ ինչ մեծ շուքով եք նշում այս տոնը, ձեզ բոլորիդ լավոր եմ մաղթում, Happy Thanksgiving, կերեք բոլոր հնդուշկեքը, իսկ ես… Այս պահին Ամերիկայի Միացյալ Նահանգներում են գտնվում նաև Միհրան Ծառուկյանն ու Արփի Գաբրիելյանը։ Ամերիկայում նրանք հանդիպել են պրոդյուսեր Արմեն Պետրոսյանին, Մենչին ու նրա կնոջը Քրիստինային, ինչպես նաև միասին ընտրել են։ Լուսանկարը, որը հրապարակել է Մենչը, հետաքրքրություն է առաջացրել հետևորդների շրջանում։ Լուսանկարին կից պրոդյուսերը գրել է. «Հավաքվել ենք, կռվենք», իսկ հետևորդներից մեկը ասել է. «Կարևորը բարի շելեք»։ Ի պատասխան այս մեկնաբանությանը պրոդյուսերը հարց է տվել. «Իսկ կռվել էինք»։ Մենչի այս հրապարակումն ու գրությունը պատահական չեն, նա այս կերպերքել այն խոսակցությունները, որ Միհրանն ու Արփին վիճել են իր հետ, դե ինչ հայտնիներն այսպիսով հերքել են իրենց մեջ առկա խնդիրը, կամ էլ այլևս խնդիր չունեն։ Ռուսաստանաբնակ հայտնի դիմահարդար Գոհար Ավետիսյանը մշտապես եղել է հանրության ուշադրության կենտրոնում։ Գոհարը ըստ երևույթին փորձել է ամեն կերպ պահպանել հետաքրքրությունն իրանձի հանդեպ, շատ անգամներ խոսելով այնպիսի թեմաների մասին, որոնք այնքան էլ հանրային քննարկման թեմաներ չէին։ Մասնավորապես Գոհարը մշտապես խոսել է իր ամուսնության ու չստացված հարաբերությունների մասին։ Մասնավորապես դեռ 7 տարի առաջ հայտնի դարձավ, որ Գոհարը նշանադրվել է, սակայն որոշ ժամանակ անց դիմահարդարը հանդես եկավ գրառմամբ և լուսանկարով նշելով, որ բաժանվել է։ Գոհարի ընտրյալը ազգությամբ հայ, մոսկվայաբնակ Գևոր Կաղասյանն էր։ Բաժանումից ընդամենը 5 ամիս անց դիմահարդարը կրկին նշանադրվեց, որին հաջորդեց նաև ամուսնությունը։ Գոհար Ավետիսյանը և նրա ամուսինը Վահիկը ամուսնությունից կարճ ժամանակ անց բաժանվեցին։ Հետաքրքիր է, որ միայն ամուսնալուծվելուց հետո նրանք որոշեցին զբաղվել իրենց արտաքին տեսքով և բավականին նիհարեցին։ Տպավորություն էր, որ գիրությունը որևէ դեր է խաղացել նրանց բաժանման մեջ։ Կրկին երկար ժամանակ չէր անցել, երբ ինտենսիվ նիհարելուց հետո Գոհարը հանդես եկավ մի հուզիչ տեսանյութով, որտեղ պարսում էր իր երեխայի սեռը։ Իհարկե տեսանյութում երևաց նաև երեխայի հայրը Սերգեյը, սակայն նրա և Գոհարի ամուսնական կյանքը ևս կարճ տևեց։ Ծնվեց Գասպարը, Գոհարը կրկին որոշեց քաշկորցնել նաև վիրահատությունների միջոցով, և հենց սա էլ հետևանքներ բաժանման, քանի որ Գոհարը իր կյանքի ամենաբարդ փուլում հետ վիրահատական շրջանում արժանացել էր ամուսնու անտարբերությանը։
Մեկ անգամ խոսելով իր և Սերգեյի բաժանման մասին, Գոհարը նշել էր հետևյալը. «Ես այսպես չկարողացա, հավատում էի, որ մեր միությունը մինչև խորցերություն կլինի, ու իրար հակապատկեր լինելը շատ լավ է, բայց ինչպես կյանքը ցույց տվեց, առանց աջակցության, սիրո, հոգատարության ու խնամքի, անգամ ամենավառ արևը դադարում է շողալ. Ինձ համար ընտանիքն ամենակարևորն է, սա մեծ կորուստ է, հույսերս և թևերս կոտրվել են. Անչափ շնորհակալ եմ Սերգեյին իմ կյանքի գլխավոր իմաստի Գասպարի համար. Նա մինչև կյանքի վերջը կկապի մեզ, բայց սրանից հետո մենակ կշարունակեմ, արդեն սովորեմ», ես զրափակել էր Գոհարը։ Ավելի ուշ հայտնի դարձավ, որ Գոհարի նախկին ամուսինը Սերգեյը նոր սիրելի ունի։ Այս մասին նա հայտնել էր Ինստագրամյան իր էջում, պատասխանելով հետևորդի հարցին, թե արդյոք իր սիրտը զբաղված է, կամ արդով շատ մոտ է սրտիս. «Եթե Աստված ինձ երկրորդ հնարավորություն տա, մեծ աշխատանք կանեմ իմ սխալների ուղման հարցում և կստեղծեմ ընտանիք, և դա տեղի կունենա շատ շուտով», նշել էր նա։ Այս տեսակ բաժանումը կարծես թե տպավորություն էր ստեղծում, որ Գոհարը այլևս հիասթափված է և չի փորձի նոր հարաբերություններ սկսել, սակայն այս ամենը միայն թվում էր։ Ընդամենը 1 տարի առաջ Գոհարը սկսեց հրապարակել իրեն ուղված ծաղկեփնջերի և անակնկալների նկարները, ակնարկելով, որ նոր սիրելի ունի, բայց այս սիրելիի հետ ունեցած հարաբերությունները ևս երկար կյանք չունեցան, որևէ օրինական փուլ չմտնելով։ Դիմահարդարը վերջերս կրկին ակնարկում էր նոր սիրելի ունենալու մասին, սակայն օրերս էլ հերթական գրառմամբ է հանդես եկել Ինստագրամյան իր էջում, նշելով, որ ինքը այլևս չի վախենում մենակությունից։ Նման հրապարակումը թույլ է տալիս մտածել, որ Գոհարի անձնական կյանքում կրկին ամեն ինչ չէ, որ հարթ է, և տպավորություն է ստեղծվում, թե դիմահարդարը և նոր սիրելին կրկին բաժանվել են։ «Ես այլևս չեմ վախենում մենակությունից. Ասել, որ դա ինձ ամբողջ կյանքում վախեցրել է, նշանակում է ոչինչ չասել. Ես ինձ միշտ շրջապատել եմ մարդկանցով, քանի որ ես շատ շփվող եմ, բայց հոգու խորքում ես հստակ հասկացա, որ աշխարհում ամեն ինչից ավելի վախենում էի մենակ մնալուց. Անցյալ աշնանը ես առաջին անգամ միայնակ մեկնեցի Փարիզ 2 օրով, չնայած քաղաքը շատ մարդաշատ էր, և իմ ճամփորդությունը գերծանոթ հրաբերնված էր, միևնույնն է, ես մենակ էի. Մենակ էի ճամպրուկներս հավաքում, մենակ նայում էի կողքովս անցնող մարդկանց, մենակ սցենարներ էի մտածում, տարբեր ընտանիքներ էի տեսնում ու զույգեր. Բայց այն ինձ շատ դուր եկավ, երբ պետք չէ հարմարվել ինչ-որ մեկին. Դու ունես միայն քեզ և ամբողջությամբ անում ես այն, ինչ ուզում է հոգիդ և սիրտդ. Ես հոգնած եմ. Ես բռնեցի ինքս ինձ այն մտքի վրա, որ ես չեմ, ինձ ոչինչ չի ուրախացնում. Աշխատանքն ու տունը բեռի պես ծանրանում են վրաս. Մեր օրերում ընդունված է արժե զրկել մարդու ուղին և նրա զգացմունքները. Եթե նա իրեն վատ է զգում, ասում են, դու դեռ չես տեսել, թե իրականում ով է իրեն վատ զգում, բայց դուք չգիտեք, թե ինչ է կատարվում մյուսների սրտում. Հետևաբար իմ խորհուրդը ձեզ. Եթե ինչ-որ մեկն ասի, որ իրեն վատ է զգում, դուք կամ բարի խոսքով աջակցեք նրան, կամ պարզապես անցեք նրա կողքով. Ես 6 օր եմ մենակ եմ այս կղզում, մենակ եմ արթնանում, մենակ նայում եմ արևածագին ու մայրամուտին, ինքս ինձ հետ զրուցում եմ, 2 գիրք եմ կարդացել. Ինձ շատ դուր եկավ սեփական ներկայությունս, և խոստանում եմ քեզ, Գոհար, որ ես քեզ ավելի հաճախ մենակ դուրս կտանեմ. դու հիանալի ես, և քո սիրելիի բախտը բերելու է քո հարցում», գրել էր դիմահարդարը։ Նշենք, որ Մալդիվներից վերադառնալուց հետո Գոհարը Ինստագրամյան իր էջի սթորի բաժնում ցույց էր տվել, թե ինչպես է իրեն դիմավորել որդին Գասպարը, ինչպես նաև հետևորդներին պատմել էր, որ մաշկային որոշակի խնդիրներ է ձեռք բերել ճամփորդությունից հետո։ Ребят, вот он рассвет. Вот они прекрасные Мальдивы. Уезжаем обратно. Я говорю, уезжаем. Я и мой любимый мужчина штатив, который уже в чемодане. Желаю каждому тут оказаться. У меня пятна на лбу. Если кто-нибудь скажет, что я некрасивая, ты что сделаешь? И нос сгорел. Да, все сгорело.
Посмотри на лоб. Ты видишь это? А носик? Тоже. Ничего. Косметика. Все это. Исправят? Да. То есть ты веришь в это? Синус. А почему ты такой сладкий, Кенг? Ситуация дрянь, не только на лице, герпес, загар, который слазит. При возвращении в Москву у меня очень-очень сильно, моментально стали сухими кожа рук и ног, вообще всего тела. Я беру свой любимый спаситель, вот этот вот скраб, который идет с кокосом и шелухой грецкого ореха. Начинаю его наносить, и, внимание, я его буду наносить не на влажную кожу, а на сухую. Во-первых, посмотрите, какая потрясающая текстура скраба. Во-вторых, вы сейчас увидите, что он делает. Про то, насколько вкусно он пахнет, у него в составе кокосовая стружка, скорлупа грецкого ореха, я вам уже сказала, различные масла, что делает его нанесение просто, знаете, каким-то спа-ритуалом, как будто ты в дорогущем салоне красоты, у тебя самая дорогая спа-программа. Мне кажется, даже на Мальдивах на спа не было настолько вкусных ароматов, на процедуре просто нереальный. Да, ну, кстати, мой лайфхак, его можно наносить и на влажную кожу, но когда наносишь на сухую, массируешь, у тебя еще лучше, еще круче результат. Поэтому я в восторге от этого скраба, мне его уже осталось чуть-чуть, чувствую, что нужно заказывать еще, я его фанатка. Ну что, ребят, я вернулась, я искупалась. Кстати, скраб мне помог также отшелушить краевую зону лба. Там уже была мертвевшая кожа, поэтому этот скраб, даю гарантию, можно использовать не только на лице, но и в соцслучаях, не только на теле, но и на лице. Кожа моя уже после него выглядит просто потрясающе, но это не все. Я хочу добить результат вот этим вот баттером, который просто, во-первых, как он вкусно пахнет, во-вторых, какой он дает эффект, сейчас все расскажу. В общем, после скраба вы получаете супер результат, потом берем крем-баттер, он идет с маслом кокоса, и начинаем его наносить по нашему телу, увлажняет, тонизирует, повышает упругость кожи. Вот этот вот результат после скраба тоже закрепляет. И что очень важно, он не отпечатывается на одежде, то есть сразу после него можно идти смело одеваться. Я считаю, что этот крем вместе с этим скрабом это лучшая комбо, которую можно было просто придумать для кожи. Сниму я вам специально показать, какая сухая кожа у меня до. У меня это каждую зиму просто, как только наступают холода, сразу такие вот шелушения. Но в целом на ногах ситуация не лучше. То есть она такая прям, местами прям, я не знаю. Так, что мы видим после? Супер красивая, ухоженная кожа, как будто я жена миллионера. Хотя почему как будто притягиваю? Больше всего на свете я обожаю рубрику «До-после», поэтому показала вам свою кожу до и после этого волшебного комбо. Я считаю, что, господи, как они вкусно пахнут. Эти спа-баночки невероятно вкусные от Миксе, должны быть у каждой. Обязательно попробуйте, уверен, вы будете в восторге. Получите удовольствие больше даже, чем если входите в спа, потому что когда сам себе наносишь скраб и крем, еще больше признаешься себе в любви. Любитесь. Офигеть! Это что за... А спереди покажись. Офигеть! Это что за мужчина? А мускулы? Я в шоке. Ты откуда такой сильный? Երկչուհի Taylor Swift-ը սկսել է խեղդվել Rio de Janeiro-յում իր շրջագայության շրջանակներում, ելույթի ժամանակ, հաղորդում էր Page Six-ը. Սրա պատճառը եղել է անոմալ շոքը, հրապարակման համաձայն համերգի ժամանակ օդի ջերմաստիճանը եղել է մոտ 38 աստիճան Սելսիուս, նշվում է, որ նույն համերգին ուրբաթ օրը նոյեմբերի 17-ին մահացել է նրա երկրպագուն։